այսօր պիտի անցնենք երկրորդ կարևոր գետին աստուծո այդ հարաբերության մեջ լալու անալ աղոտքն է երբ որ աստուծո խոսքը դսերդենք աստված է որ մեզի գխոսի ուրեմն հաղորդակցությունը կոյանալու համար կարևոր է որ երկգոմանի էլ լա այնպես չէ երբ որ ես այդ խոսիմ դու մի անտեղ գնաս ինձ դիտի դես Adigar havur taksı tüm görmek haraper tüm gösterdi. Yes bu kosum kosum tüm gün az kötü besinzi. Yev artesak haraper tümler. Untana bes kısın kor. Aroch haraper tüm öçe yapar. Haraper tüm öçe mege miyang kosum ise gülse mi çeviriş. Yergu knal betke yergu omani ilan. Yev limpanı gıbadayı mezi yapar. Aslı zoyet haraper tüm meç kuzenk mıtnel. Սակայն գգարտանք աստվածասունչը եւ աղոտքի մասը զանց կառնենք աստված կխոսի մենք աստծո հետ չենք գնա խոսի կամ չենք խոսի ուրեմն կարևոր է որ եթե առողջ հարաբերություն ունենանք աստծո հետ երբ կողմանի լա աստված կխոսի իր խոսքով եւ մենք կխոսենք դերոջ հետ աղոտքով առաջ որ Պատասխանենք աղոտքը ինչպես կլա կամ ինչ ձև պետք է առնե այսօր գուզեմ ժխտական գոմը առնել եւ վերջացնել որպեսզի քալ դերգամի քալ շորեքշապտի ծրագանի վրա գերչորանանք եւ գարնանք շինել մեր աղոտքի ջանքը կարևոր թամը պետք է գիտնանք առաջին եւ ամենակարևոր որ Araç var avut ki masim mı da zeng aspan adet ki meryan ki meçe hıstak kitnak var besi tıcvar tünçünenak. Meyse hiç ays mega. Samos batsundet stasnuta. Juliet Kuy? Yedi servis meç anoratok yun desneyi deri bilicilisir. Yedi servis meç anoratok yun desneyi deri bilicilisir. İnç bilicilisir? Avut kıs bilicilisir. Uremen. Yedi mehka մեր ցանկի մեջը այդ մեգը արկել կթարնա մեր հարաբերության մեջ աստծո հետ ուրեմն մեղ չի գնար քոյություն ունենալ եթե գուզենք մենք աստծո հետ հարաբերության մեջ մտնել երկրորդ համար առաջին հովանու 1:9 եթե խոստվանենք մերկերմես հավատալիմ ու արդար է անեգա մեր ձերքերում սողություն դալու Yemez amme anavutyun ne sokteru. Ayo. İnç petke enen guremen? Khostovanik ev yekor khostovanik der inç bidne? Asfas artare vorpesi bidin sırtem yerde. Sırtem yer mehkere. Ev ait megne vor yekor mehkere sırpavin ayn aden harapertyune gishit gvi. Guremen dere guze vor mehk chikitnvi mer yanki meche. Vorpesi harapertyune tapantsik ev patsla. Նայեք երկու համաներ ալգան որ աստված որոնց աղոտ գրչի լսեր Հովաննու 9:31 Իբեքի աստված մեղավորներուն գդիք չներ այս երբ մեգը աստվածաբար կննա ու անոր գանքը գադարե անոր գդիք գնե Այո Որուն մտի աստված չի գնալ լսեն Երկար գդարանը չի գնալ լսեն Մեղավորներուն աստված չի գնալ լսեն Abaşkarten ağıt kadar pere çi ilaret çi panene. Yapor ana başkar mı? Gavote ağıt kaspat çin se vurdev inç sing ar anartare. Miyak sebe vurdemek asıl zokal inç peser. Hisusi mi çatsa? Hisusi ariam mi çatsa? Yev hisusi artar uçunu mevra hakat skırnank asıl zok modenal. Yete boç angareliye. Hing dagarani meçer. Yapor Ժողովուրդը գուկար մեղքերու համար չեն գնար սրբություն սրբության ծմտնե որտեղ մեղք ունեին եւ քանան պետք է մեղքի բադարակ ներ որտեղ սկարեն այն աստուծո մոդենալ եւ ճիշտ նույնն է որ մենք այս Հիսուս մեզ համար մեղքի բադարակ եղավ մեկ անգամ եւ մենք անոր միջոցով է որ գնանք աստուծո ներգաղթյան մեջ գալ եւ աստուծո հետ հարաբերության մեջ մտնել ուրեմն Անհավատներուն աղոտ կդերը չի գնար լսել։ Երկրորդը, նայեք որուն ուրիշ չի գնար լսել դերը։ Եսայա 59-ն։ Արաչին երկու ամանները։ Ահա դերը չի ծեր կգերեն չի գալ, ցա։ Մանորագա
Ընդհանրապես ելնելու ցանկացած հավասար ցեր ասուզին մեծ աշան սեթողը ցեր անունները եղան եւ ցեր մեծ անունները ցեր մեծ գեցին որ չերսը այո ուրեմն Չփրկվածներ, անհավատներուն, անհավատներուն չի գնար լսել եւ նույնաբեն փրկվածներուն ալ ինչպես որսի քիչարած, եթե մեխ կա գսել իրենց կյանքի մեջ անոցա դերը չի գնար լսել իսե։ Բայց քսե դերոջը ցերքը չգացավ, այսինքն փրկելեն չգացավ, դերը նույն դերն է։ Ո՞վ է դժվարությունը ծողով է։ Մենք ենք։ Եվ երբ որ շփտենք դժվարությունից, խոստովանի քսե մեխերի սավադարի մի արդարը անիգա մեր մեխերեն մեզ մաքրելու։ Ուրեմն ամենադեմ բետ գունինք մեր հարաբերությունը աստուծո շիդակ վիճակի մեջ պահել եւ անալ գլա մեր մեղքերու խոստովանությամ եւ երբ որ ճամփան փած է աղոթքը գնա հասնի լայնդերը ուր պետք է երթա։ Մենք իրագյորը Նեհեմիայի մասին մեր հովանի սեղբայրը բատկան պերավ Եվ անգեմ մեկ երկու համար վերջ շարնագենք նե, Նեհեմիայի աղոտ կգա։ Եվ հոնգ դեսնենք Նեհեմիա պամը գնը, գարտանք աղոտ կը, Նեհեմիա մեկ չորսեն դասը։ Եվ այս հոսկերը լսեցի նստանացի, ուխանի որսուտ կրնեցի, եմ ծոն բարելով երգնքի աստուզոյն աղոտ ձերի, ու լսի, օգտեր, աստված երգնքի, որ մեզ ու ախրատ խանեմ աստված ես, ու կես սիրոներում, երկու պատկերանքներ պարողներում ողորկություն լսիսին ես։ Ճավաչեն ու ագաչները կողնդի կրենեն, ու աչկերը կողտած Լսես ու ծարայի աղոտ ու որդու ծարաներու իսկայելի որդներուն համար, իմա սորե ու կիշեր կեզի կմատուսան են, ոստովանելով իսկայելի որդներու մերդը, որով կեզի թե մելարջեցին, կանսի թե ես եթե իմ մորս դու ուներ սորձեցին։ Արդարե մենք ու արջևըտ անորենություններ էրին, ու ծարայի Մոսեսի դրած պատկերանները, կամոները ու օրենքները չկայեցին։ Սակայն գալաչեն քիշի այն խոսքը, որ դու ծառայիդ Մոսեսին բարձրացրեցիր. Եթե հանցան դնեք, ես ձեր աստղի մեջ պիտի սրբեք. Իսկ եթե ինձի կարնակ ու իմ բարձրացրեցներս պահեք, ուզանում կատարեք, սեզվեք սրվածներ, ու եթե երբերի ձայրն ալոման, ծանոթ անգիր և ավարկեք, ու այն դեղը դիտանի, որ ընդվեցի իմ առումս խոմ կրելու Այո։ Անկամ ուշադրություն դարձնենք այս աղոտքին գարույցին, որ տեսնենք թե ինչպես Նեհեմիա գմոդենա դերոջը։ 5-րդ համարի մեջ ինչ կնե Նեհեմիան։ Ինչպես։ Չէ։ Աղոտքին այդ մասը ինչի մասին կխոսի։ Դերը գպարավոր է, պարապանություն։ 6-7-րդ համարները ինչ կնե։ Խոստովանություն, կտեսնեք, որչապ կարևոր է աղոտքը, նախ խոստովանություն գնե, և հետո ութեն 10-րդ համարներու մեջ ինչ գնե, ավելի ժամանակ պիտի դանք աս աղոտքի կարույցին, բայց հիմա կոնե դզդիկ կաղապար մուգ ուզեմ ունենակ, և կարևորություն խոստովանության աղոտքը գադարելու մեջ, դե ութեն 10-րդ համարներու մեջ ինչ գնե, Այո։ Չէ, բետքին չէ, բետ։ Պոստովանի որ չի բախեցին։ Այո, բայց պաներ գիշի անդեղը, ութեն 10-րդ համար մեջ ինչ են անոնք։ Անցաշապատ խոսեցանք, լավ գարտանք, ութեն 10-րդ համարները, դերոջը, ես շատ կսերեմ ատպարը, ինչ ասինք, պետք է կլեյմ ենք ասինք։ Ինչը պիտի բանչենք դերոջ մեր։ Դերոջ խոստումները։ Դերոջ աստուծո մեկը խնդրե իր խոստումներից է դու մեզի ասան գսիր։ Հիմա որ խոստովանեցա, հիմա որ շիդակ ճամփու մեջ եմ, գուզեմ խոստումներդ գդարես, բանչել աստուծո մեկ խոստումները։ Եվ վերջավորության 11-րդ համարի մեջ ինչ կնե, աստուծո իր պետքերը կհայտնե։ Նայեցեք գարկը։ Փարապանությունով սկսավ, խոստովանություն, խոստովանությունը վերջը, խոստումները բանչել, դերոջը բազմապես հիշեցնել, որ դեր, դու խոստացար, գուզեմ, որ գադարես ինձի, որովհետև գամքիդ մեջ են քո խոստումը, որ դու չես փոխեր, գուզեմ, որ հիմա իմ վրա գադարես։ Բանչելն արագ սոմապալ
Ծամաբարջուն ադիկա պանինետկինա, confession, խոստովանության է դե։ Ծամաբարջուն ա, որ խոստովանություն ունե։ Բայց աղոտկին մասի մեջն է, որ իմ ագսեմ, աղոտկը, որ բաժամունքներ ունի, այս 4 բաժամունքներ ունի, և վերջին մասը, ինչ կնե, իր բերդկերը վերոցը գայդնը։ Մենք ինչ կնենք, մեր աղոտազադնը, առաջինակամ ինչ կնենք։ Այո, բայց մեղի մնանք ամեն առաջ ինչ կել լեպերաննես, ով ասված օգնե։ Ասիր, ասիր բետք ունի մանի, բետք ունի մասան կլագորանա կլար օգնե ենձ։ Աղոտքին հագարակ գոմենք սկսինք, եվ գուզենք էդո չիտակ դեղը հասնել, բայց այնպես չգնարգա պադահին։ Ուրեմն, նայեցեք, որ որչապ կարևոր է, այս աղոտքի մեջնա դեսանք, հայրմերի մեջնա նույն ծևը գտեսնենք, նույն գարկն է, պարապանություն, խոստովանություն և մեզները մեր բատկերը, հետո աստուծո խոստումները բանչել, անգե վերջը մեր բետկերը, մեր հացը մեզի դուր։ Եվ շատ կարևոր է, բայց ամենը կարևոր որ գուզեմ գետը շեշտել այս տեղը, մենք պետք է խոստովանինք և հարաբերությունը շիտակ կետնի վրա, լավորպեսզի գարնանք աստուծո հետ կարենալ խոսի։ Հիմա նայինք թե ինչ բաներ արգել կնան լալ մեր աղոտները չպատասխանվելու։ Սուրբ Գիրքը շատ հստակ է, ասոնք իմ գաղափարներս չեն, և հստակ կսե, որ եթե այս բաները բադահին, մեր աղոտները չեն գնար պատասխանվել։ Առաջինը Հագոբու 1:6-7։ Այս ավաստով տով ընտրե առանց դադանցելու, որով էլ ամբորջու դադանցի նման են ձողում, հողմանդոզյալ ու դադանյալ ալիտ մերում։ Այդ մարդը տով չգարդը թե զբոյ էլ ամբիդի ստանա։ Ինչու? Երգիր, երգմիտ մարդ է, վստաղ չէ իր աղոտածին, եթե թուն վստաղ չես աղոտածին, ինչպես կանգալես, որ ասված կեզի պատասխան դարդ, այնպես չէ, եթե գհավը հավատքով աղոտ կգնենք, հաստատ կիդենք, թե դերը բիդի պատասխանի, եթե կիդենք, որ աստուծո կամքի մեջնենք, հաստատ կիդենք և հաստատ կրնանք հավատքով դերոջ աղոտել, բայց եք որ երկմտություն գա, վախ գա, մեյբի աստված կնե, մեյբի աստված չուներ, ասեմ ալ, պրնեցն է պրնեց, այդ տեսակ աղոտները աստված չընդուներ և չի գնար պատասխանել։ Երկրորդ, Հագոբու 4:3։ Այո, պնաս չունի։ Ինչ համարձսեր, ինչու չեգարներ, որով է դեր? Չարաշար ծեր ծանգություններ են գսը, այսինքն ծեր ուզածներ, աստուծո ուզածը չէ անպայման, մեր ուզած, նադոր համար, շարնակենք, առաջինովանուհինք տասնչորս։ Այն համարձագությունը ունի, համարձագությունը որ ունի, անոտքով սա է, եթե որով է պարդ ընտրեն, Իր գամքին համացայն եթե ըլա, տերը միդի լսե գսե, ուրեմն վստահ պետք է ըլանք, որ մենք իր գամքին մեջնենք և եվ որ վստահության պավատքով աղոտենք, տերը բադրաստ է մեզի լսելու և բադաստանելու։ Երորդը, առագած 28:9։ Այո, ասի շատ խիստ համար մնե, երբ որ աստուծո ճշմարտությունը սրդիտ մետ չես պայր գսե, միակ ընգալ էր, որ դերը բադաստան է, անիկա գեղց գիտելա գսե աղոտկը։ Մատյոս 6:7, այս մեկն ալ հետաքրքրական է։ Շատ խոսելուն համար պիտի լսի։ Շամերով աղոտ է։ Գրտնում, բարձապես գրտնում։ Այո։ Շարնագենք, առաջին Պետրոս 3:7։ Լմանապես այրերը ոխելությունով անոնց հետ
դեգար անոթի պես հարքերով ները իրարում։ Իրև ձյանքի շնորհքին ժառանգով, իս որպես իսեր աղոտներուն արջեր չուլա։ Նայցեք, որ չապ կարևոր է մեր անձնական հարաբերությունները իրարու հետ։ Մանավանդ ես է ամուսնության հարաբերությունը, եթե շիտակ քեթնի վրա չեգս է, ադիկա նույնիսկ արգել կտարնա, որ աստված մեր աղոտները պատասխանե։ Ուրեմն, երբ որ դիգնոջդ կամ ամուսնիդ հետ փամուկ ունենաս, ժամանակ միանց նրա դոր վրա, շուտ մի շուտ կե։ Որովհետև ոչ թե միան ամուսնիդ կամ գնգանդ հետ է դժվարությունը, աստծո հետ է դժվարությունը։ Եվ կտեսնեք, որ չափ աստծո խոսքը բծախնդիր է, ամեն բանի կարևորություն կտա, մենք մալեշ կսենք, վնասչունի, վաղը գմորնա, ոչ, թերևս անի մեր մորձա, բայց աստված չի մորնա, ուրեմն պետք է ամեն բան շիտակ քեթնի վրա հերենք, ամեն ադեն, եվ այդ ձևով շարնագենք, ուրեմն այսօր դուն կացած ադենիտ, եթե պամ ունիք, չի կնացած, արևը մարջի մտացքսե, արևը մտավ, բայց դեր ժամանակ ունի, շտկեցեք ադիկա, որպեսի ձեր աղոտքի հարաբերություն աստծո հետ շիտակ քեթնի վրա ըլլա։ Այս վեցերորդն ալ շատ ծանր պամն է, Մարգոս 11:20-26. Երբ աղոտիկ գայնիք, ներսեք թե մեկին թե են պամը ունի, որպես իսեր հայրը, ոյ եմ հիտն է ներեց ես իսեր հանցանքները, իսկ հիտը տուկ չներեք, սեր հայրը, ոյ եմ հիտն է, պիտի չներեց ես հանցանքները։ Ինչը սավ գարբիս։ Ներողամդության հոգի։ Շատ անգամ գանցիբինք անցերը, որ տարիները բաներ ունին, թեր չեն ներած, հիշեն, գգտնեն։ Ինչ գգտնես, ներած ես չէ, որ եթե գգտնես, հիշես, ասել է թե թեր սրդիտ մեջն է, դուրս չես անած, չես վերջացուցած այդ հարցը։ Եվ որչա բադեմ, որ այդ հոգին գա, աղոտկը անգարել է, որ դերը պատասխան է։ Չներող հոգին վտանգավոր պամն է, դերը մեզ հերուբ է, այդ տեսակ հոգի են, և զգուշը լանք, միշտ մենք մեզ կնենք դեսնելու, թե արդյոք դերմը սխալմամբ մեգումը այդ մեր դժվարճում ունեցանք, և առանց կիտնալու երբեմն պաներ գնենք, միշտ արդյունը լանգասոր մեջ, որովհետև կարևոր է, մեր հարաբերությունն է աստծո հետ, ամենակարևոր բանն է մեր կյանքին, ինչու համար ուշադրություն չդարձնենք ադոր և ադոր վրա չաշխատենք, դերոջ է մեր հարաբերությունը մաքուր թափանցի դեղին վրա ալլա։ Եսայա 59:1-2-4 անգամ մեր սկարտանք։ Այո, մեր սրդի մեջ եթե մեղքեր կան, որոնք չենք խոստովանած կամ չենք մաքրած, այդ մեկը անպայման արգելք պիտի լա, ինչպես ասենք քիչ առաջ մեր աղոտներում պատասխանելու։ Եվ վերջին արգելքը Մատթեոս 6:5. Ուսում աղոտքի շուրջ, ու երբ աղոտքն ես, գերձավորներուն նման մի ելար, որոնք սիրեն ժողովարաններուն մեջ ու հրապարակներուն հանգույները գայնելով աղոտքն են, որպեսի Մարկոս երևնան, ճշմարին ես եմ ձեզի, անոնք իրենց վարձքը արած են լան։ Ինչ է ոստեղ կախմիկը, ինչ տես, ծուցարտության համար աղոտք չունեմ, աղոտքը շոչ է, շոմը չէ, որ գնանք գործածել, մարդոտ ծծնելու մեր հոգևորությունը, ադ երբեք պամը չի պաստել, աղոտքը միակ պատճարը մեր երթնային հորը հետ հաղորդակցելու համար է, և ուրիշ բանի համար չի գործածենք, դերը չսիրեր այդ մեկը։ Քիչարած Սալմոսի մեջը գարտացինք, որ սրդիտ մեջ անօրենություն չբահես, այս մեկը գուզեմ քիչ վրան կենտրոնանալ, և
դեսնել թե գուզեմ որ ամեն քսալ հասկանանք թե ինչ տեսել գուզե անցմը երբ որ քիտնալով հանդես մեղմը իր սրդին մեջ կբահե երբ որ աստված քեզի ծուցած է որ փամը մեղք է եւ ադիգա մեջը չես վերցուցած ճիշտ այդ կսաս դեղը որ այդ մեղը չփորձես ունել Աստված նույնիսկ բիդի չլսե աղոտըդ կսե, ոչ թե որ չի բադաստանը, բիդի չլսե նույնիսկ կսե աղոտկըդ, եթե սրդիտ մեջը մեղ մգա, որ ինքը կեզի ծուցուցած է, եթե թուն անոր վրա աշխատանք չես տարած մակրելու, խոստովանելու, կիցված մեղկեր սրդի մեջը, շատ վտանգավոր են, անգամը որ աստված կեզի ծուցնե, առաջին կործը, երկործը թողելա այդ մեղկը սրբելու և սրբակրելու որովհետև ոչ չափ որ այդ մեղքը մնա, աչափ պիտի ծանրանա եւ ավելի դժվար պիտի լավ վերցնելը այդ բարգանին որ դերը մեզի ծուցնե իր խոսքովը քնվեք տնե որ սխալ ունի կյանքերուս մեջ այդ մեղը վարգանական մաքրելու ենք որպեսի չփարթանա հարցը որովհետև գիրագյոր երկեցինք փոքր գաթիլները զովը կգազմեն այնպես չէ փոքր մեղքերն ալ մեծ մեղքերը կդանին ուրեմն ոչ չափ որ բզդիկ եղած ադենը հոգտանիս մեղքին, աչաբ ավելի թիրյուն է, որդև մեղնալ կմեզնա, կգուդագվի և կմեզնա, երբ որ աշխատանք չես տան իր վարգյանին մաքրելու։ Անոր համար առաջին Հովանու մեկինը, որ կիչարատ գարտացին, կսե, եթե խոստովանիք մեղքերնիս հավադարիմ ու արդար է, անիկ ամեր մեղքերուն թողություն դալու, և մեզ ասպարը գսիրեն, ամեն անորենութեն է, ամենին մեջը պամը դուրս մնաց, ոչ, դերը գարող է, բայց ինչ պետք է բադահինախ, խոստովանություն, դերը մեզ մեկը բան չէ, խոստովանություն, որ գարենա ինքը մաքրել մեզ, պետք է մենք գամենանք բացահայտ օրեն մեր մեղքերը խոստովանի լաստուձով և անոնց մեջ ետ թարնալ, որպեսի դերը գարենա մեր աղոտները լսել։ Վերջին գետը, որ գուզեմ այսօր բերել և անգե վերջը մնացածը կալ կալչորեք շապի դերգամից շանագեն, ինչու մենք կրնանք աղոտել, ինչ մեզի իրավասություն գուտա, որ մենք կրնանք աղոտել, առաջին Դիմեթեոս 2:5 Ով է միջոցը մեր աղոտքին, ինչ Հիսուս, որով է դեմ Հիսուս ունինք, մեզի իրավունք կուտա աղոտ կնելու, առանց Հիսուսի իրավունք չունինք աստուծով մոտենալու, բարձ մարդ մգրնար սրկություն սրկությանցը մտնել, ոչ երբեք, քահանաբեդը միան գրնար մտնել, և մեր քահանաբեդը Հիսուս Քրիստոս մեր մեջը որ գպնագի, մեզի այդ իրավասությունը գուտա, որ մենք կարենանք սրկություն սրկությանցը դերոջը կողմ մտնել, և մենք թեմ արդեմ աստուծո հետ խոսել։ Ուրախ եք այսօր համար։ Ինչ մեծ առանձնահատկություն է ասիգա մեզի։ Հինգ դագարանի մեջը լայնքն է աստված օգնել մեզի։ Բայց աստված մեզի այդ թուրը բացավ, որպեսզի կարենանք թեմ արդեմ իրեն հետ խոսել Հիսուսի միջոցով։ Առաջին Հովանու 2:1 որպեսի մեր չխորձեք, և եկե մեկը մեր խորձեք ուրդա, խորկով խարեցուկ ունի Հիսուս Քրիստոս աղքարը։ Այո, Հիսուսը գսել, Հիսուս մեր պարեխոսն է գսել, այսինքն Հիսուս մեր պաստապանն է, եթե պաստապան գուզեք, Հիսուսի թիմեցեք, ամենը լավ պաստապանն է, և Հիսուս մեր պաստապանն է աստուծո արջև, մեզի գներգայացն է աստուծո։ Անցյալները կերեցիկ պատմությունը գգարտայի, ուզեմ ծերեդը բաժնեցիլ, աշագերտը համասարանի մեջ ֆիլոսոֆի դարիվերջի քնության գասնի, և ուսուցիչը գսե, թե ամենքը դա գսե մեկ էջ կրնակ կործածել գսե, և այդ էջին վրա ինչ կուզեք կրեցեք, և քնության հետևից կրնակ բերել, և ադի կործածել քնությունը լավ անցնելու գսե։
ամեն մարդ գրծազուն չափ զդիկ կկրեն ամեն ինչ որ գա այդ մեգեցին վրա պավեցնելու որ քնության ամեն բան որ մեծ կունին խորին ունենան իրենց հետը եւ քնության օրը գուկա ամենալ գուկան իրենց մեկ էջով եւ գործեն քնությունը անել որպեսի հաջող անցնեն մեկ աշակերտը շատ խելացի գտնվի գերտա փիլիսոփա մգբերը եւ այդ մեգեցին վրա գեցնե Եվ այդ մեջը գործած է այդ փիլիսոփան իրեն օգնելու։ Եվ ամենալավն իշը գերե, որովհետև professional մեգն էր այդ փիլիսոփան։ Փիլիսոփային փիլիսոփան էր, գիտեր ամեն ինչը, քիրքը կրողն էր ինքը։ Եվ այդ քիրքը կրողը իրեն ամեն պատասխաններ գտա եւ 100 նիշ կանե քնության։ Մենք գալուն ենք Աստծո խոսքը, փանը որ աստված էր գսե, մեր մեջ եկավ գսե։ Բանը այդ մեգեցին վրա մեր հետը միշտ ուզեհոն գնալ, որ մեզի օգնե, որպեսի աստծո հետ ինքը մեզի գաբի մեջ դնե։ Եվ ինչ լավ լար, որ այդ Հիսուսը միշտ ներքովը լար, մեր ներքովը գեցնենք, որպեսի ինքը մեզի դերոջ առջև ներգացնե։ Ինքը մեր թադը աստծո գտանի, եւ մեզի համար ինքը Աստծո գոհսի եւ մեզի գաշտանե որովհետեւ իր արյունը տապեց մեզի համար եւ իր արյանը դակ որ արավ մեզի ինչ ըրա իր զավակներ ըրա ցունքը զավակը չես պաշտպաներ անշուշտ մենք գալ Քրիստոսի զավակներն ենք եւ Աստծո զավակներն եւ Քրիստոս իր հոր զավակները գաշտանե ինչպես որ մենք մեր զավակները գաշտանենք եւ որ Աստված գնայ մեզի մեր մեղքերը պիտի դեսնե Հիսուս սկսե ոչ սկսե իմ արյունը սասր վրան է կոցված այդ մեղքը եւ Հիսուս մեզի համար գնդմի չէ դերոջ առջև մենք մեծ առանցնաշնորհումով մարդիկ ենք որովհետեւ Հիսուս դիպազիտ հրավ մեզի երկինքի մեջ ինքը ամեն ինչը տրավ մեր բանկան ինքը վճարեց, քիննալ դվավ, եւ ստորակրեցալ, ստորակությունն ալ ինքը արավ, իբր վճարող, եւ մեզի ցեկերից կրեդիտ կարտը դվավ, ասա որ կորձածեք։ Ինչ աղոր բան, մենք քեզի կրեդիտ կարտն ասե, դեսը լիմիտ չունի, կորձածե։ Որ մեկը տոս վրա պիտի չլայի։ Հիսուս այդ նեգրա մեզի, կրեդիտ կարտը դվավ ցեկերից որ լիմիտ չունի։ Ովս credit card չունի։ Ամեն կդունիք չէ։ Ով 20,000 լիմիտ նոց credit card ունի։ Իրենք ես կավեցնեմ, բայց չունի սպան մնելու։ Կավեցնեմ, որ ձախսես։ Բայց 20,000 դեմ գուկավորան վերջացավ, եթե կործածես, եւ գիտեք ինչ։ Կործածես, նետո դու միտ վճարես։ Բայց այս նեգը Հիսուս ինքը իր վրա արավ։ Եվ կսե կործածե այս առանցնաշնորհումը որ ունիս ինձ մոտ կործածե աստուծո հետ խոսելու մինչև վերջ long distance short distance internet-ով ինչ որ գուզես խոսիր քինը վճարած է Հիսուս եւ մենք պետք է այս մեծ առանցնաշնորհումը կործածենք մեր լավության եւ դերոջ պարքին համար Եբրայցին 10:19-22 նայեցեք ինչ կսե Therefore, brothers, since we have confidence to enter the holy places by the blood of Jesus, by the new and living way that he opened for us through the curtain, that is, through his flesh, and since we have a great priest over the house of God, let us draw near with a true heart and full assurance of faith, with our hearts sprinkled clean from an evil conscience and our bodies washed with pure water. Ayo. Inch pesker nak modenal gese, deroche? Երկու քաները սա ժշմարից սրտով այո եւ առաջին համարի մեջ համարցագությունով կուծ նոքի թե դա ինչպես կխոսեի դու հրամանանելով կխոսեի գնամ հայրիկ գնամ եթե խոսեմ նո համարցագությունով գմտնես հայրիկը դե քեզ պատրաստ են լսելու ամենադեմ քեզ սիրե եւ մենք Հիսուսի արյան
միջոցը մեր հորը կով գրնանք եղթալ համարձակությունով դսեր և գրնանք մեր աղոտները իրեն ներգացներ վստահությունով, վստահություն ինչի, որ բիդի արնենք, ինչ որ խնդրենք, բիդի արնենք, անցել շապատալ գարտացինք, այո, և գսեր առանց բախնալու մեր դերոջ արջեր ներգանանք, և ինչ ասոր պոլորին պատճարը, ինչու գրնանք այս մեգն էլ, Տեր Իսուս Քրիստոսին արյունը, ուրիշ պամը մեզի աջճապ ազատություն չի գրնադալ, և այս է այն ազատությունը, որ գունենանք դերոջ մեն, և որ Քրիստոսի արյունով կպրգվինք, կմաքրվինք և կսրպվինք, դերոջ էտ ազատ օրեն գրնանք կալ և խոսի Քալ չորեք շաբթի դերգամի, բիդի անցնինք և դեսնենք թե ինչպես կրնանք աղոթել, աղոթք ինչպես պետք է ներգայացվի, այո ամեն աղոթքը լսե աստված, բիդի չսեմ, որ եթե ասպարերը չսեք, աստված միջի լսե ձեր աղոթքը, բայց ինչպես ավելի լավ աղոթել, ավելի լավ սելով, ինչպես դերոջը ուղությունները կործածելով, օգտագործել դերոջը դված ուղությունները, որ մեր հոգևոր կյանքերը ավելի ջոխանան իր օրհնություններով և իր արատ օրհնություններով։ Դերը մեծ բաներ պատրաստած է բոլոր անոնց, որ բաց սրտով իրեն կմոտենան և իրենց համար մեծ օրհնություններ պատրաստած է, որպեսզի երկնքի կյանքը այստեղ են սկսենք վայելելու։ Պետք չունենք սպասելու երկինք երթալու, որ այդ ուրախությունը, խաղաղություն ունենանք, դեր աստեղ ենք ուզել, որ մենք վայելենք այդ մեկը, և ադուր համար պետք ունենք, որ այս սերդողությունները ընելեն վերջը կորձի տնենք, որպեսզի այդ արատ օրհնությունները հիմա գտնենք սկսենք վայելելու։